Կարմիր վարագույրները պատշգամբում կախված են, ծխնելույզը տանիքին տեղադրված։ Վատիկանը պատրաստ է ընտրելու Սուրբ Աթոռի հաջորդ քահանայապետին։ Սև կարմիր հագած կաթոլիկ կարդինալները հարյուրներով անցնում են Սուրբ Պետրոսի հրապարակով։ Buongiorno, buon lavoro, buon lavoro. Ok, va bene? Voilà. Muchas gracias. Pregate per noi. No discussion. Non lo so. This is my first time. Ebbene, we have a general discussion. Thank you, thank you, thank you. Grazie. Non è ancora cominciato. Please, thank you. Thank you. Have a great day. Grazie. No, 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 no. Non comment. Segreto. Wait and see. Aspetti e vedrà. 133 կարդինալների վճռորոշ հավաքը՝ կոնկլավը հենց այստեղ, Սիքստինյան մատուռում, Միքելանջելոյի հայտնի որմնանկարների ներքո կընտրի աշխարհի 1.4 միլիարդ կաթոլիկների նոր պապին։ Բոլորը դուրս, extra omnes լատիներեն բացականչությամբ, մայիսի 7-ին դռները կփակվեն անհայտ ժամանակով ու կբացվեն միայն, երբ ծխնելույզից սպիտակ ծուխ դուրս գա։ Ծխի ճերմակ ամպն ու զանգերը կազդարարեն՝ Հռոմի 267-րդ պապն ընտրված է։ Իսկ մինչ այդ պապի գահը կմնա թափուր ու մթության մեջ։ Հավատում եմ, որ նոր պապը կլինի Ֆրանցիսկոս պապի հետևորդը, որ կմիավորի աշխարհը և ավելի կմոտեցնի մեզ խաղաղությանը։ No, czuję się bardzo Շատ հուզված եմ, հույժ կարևոր պահ է, անհամբեր սպասում եմ նոր պապին տեսնել այստեղ ու կարծում եմ, մենք պետք է շատ աղոթենք ճիշտ ընտրության համար։ I have great hope. Ես լիահույս եմ, քանի որ կարծում եմ Ֆրանցիսկոս պապից մնացած անհավատալի ժառանգություն ունենք ու գիտեմ, որ Սուրբ Հոգին կառաջնորդի կարդինալներին հաջորդ պապին ընտրելիս։ Me siento muy contenta. Հուսով եմ, որ նոր պապը խաղաղություն կբերի, լավ գաղափարներ կտա ամբողջ աշխարհին, կդադարի պատերազմը, համաշխարհային սովը, բոլոր ազգերը կմիավորվեն ու կպայքարեն հանուն ավելի լավ աշխարհի։ Todas las naciones y luchemos por un mundo mejor.